Եթերում լրատվական թողարկումն է ժամի գլխավոր իրադարձություններով։ Եվ այսպես Մանվել Գրիգորյանի մոտ չի հայտնաբերվել որևէ հիվանդություն, որը դասվում է պատիժը կրելուն խոչընդոտող հիվանդությունների շարքին։ Այս մասին Ազատությանը փոխանցել է ՀԿՑ մամուլի խոսնակ Մարինա Օհանջանյանը։ Հիշեցնենք, Մանվել Գրիգորյանի փաստաբանները մարտի 19-ին դիմել են դատարան, միջնորդելով Գրիգորյանին ազատ արձակել գրավի դիմաց։ Գրիգորյանի փաստաբան Լևոն Բաղդասարյանը միջդեռ պնդեց, այդ եզրակացությունը առ ոչինչ այն կազմվել է օրենքի խախտմամբ։ Բացի այդ, եզրակացությունում նշվել է, որ Գրիգորյանի կյանքին վտանգ չի սպառնում, բայց Գրիգորյանը ունի այնպիսի հիվանդություններ, որոնց պայմաններում հնարավոր է կյանքին վտանգ սպառնա։ Բարձրաձայնել է պաշտպանական կողմը, որ միջ գերատեսչական հանձնաժողովի կողմից առերևույթ տեղ ունեցել հանցագործություն։ Մասնավորապես հանձնաժողովի նախագահ կոչված անձնավորությունը, որը որ ստորագրել է որպես հանձնաժողովի նախագահ, նա փոխնախարարն է առողջապահության, որը ի պաշտոն եղել է առողջապահության փոխնախարարը, ստորագրման պահին արդեն ազատված է եղել այդ աշխատանքից պաշտոնից։ Եվ պաշտպանական կողմը բարձրաձայնել է, որ նման պայմաններում անթույլատրել է, որպեսզի դա լինի իրավաչափ փաստաթուղթ։ Դրանից հետո փոխարինը, որպեսզի նյութեր նախապատրաստեն, տեսնեն այդ առարկի մեջ հանցակազմ կա թե չկա, այժմ գրավորական կերպով հայտարարում են հանձնաժողովի մասին։ Ինչ վերաբերում է հանձնաժողովի շատ գիտական եզրակացությանը, նախնեք 5 րոպե մենակ թվարկում է իր հիվանդությունները, այնուհետև ասում է եզրակացության մասում, ինչ ասում է Մանվել Գրիգորյանի կյանքին այս պահին վտանգ չի սպառնա, բայց նման հիվանդությունների առկայության պայմաններում հնարավոր է, որ կյանքին վտանգ սպառնա։ Ահա հանձնաժողովի եզրակացությունը, որը որքանով կարող են դիտել հեղինակավոր եւ իրավաչափ։ Խոսքը վերաբերում է կառավարության որոշումը, վերաբերում է պատիժը կրելուն, տեսեք դուք եք ասում, պատիժը կրելուն։ Գրիգորյանը այսօր պատիժ չի գրում, կալանք է գրում, եւ այո, իրանք այսօրվադրության փաստացի օրենքից դուրս նա պատիժ է գրում։ Դատարանը քննել է այսօր Բարգավաճ Հայաստան խմբակցության падգամավոր Էդուարդ Բաբայանի գործը, ուշագրավ է, որ դատական նիստի ընթացքում տեսաննկարահանում նարկելված է։ Հիշեցնենք, ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանի անվտանգության ծառայության նախկին պետ Էդուարդ Բաբայանը մեղադրվում է դիտավորությամբ առողջությանը ծանր վնաս պատճառելու մեջ, սակայն մեղադրանքը չի ընդունում։ Այժմ ուղիղ կապ ենք հաստատել դատարանում աշխատող իմ գործընկեր Նարինե Ղալերչյանի հետ։ Նարինե, քիչ առաջ դու հաղորդեցիր, որ նիստը ընդհատվել է, ինչ է տեղի ունեցել, անփոփոխ խնդրում եմ։ Դրմփակ նիստեր ընդանում, որովհետև ապացույցների փորձը քննության փուլն էր, տուժող կողմը եւ պատասխանող կողմը դիմեցին դատարանին, տուժող կողմը միջնորդությամբ դիմեց դատարանին եւ ասաց, որ նախաքննության ընթացքում գաղտնալսումներ են կատարվել, այդ գաղտնալսումները վերաբերում են նաեւ տուժող Վիչեսլավ Հարությունյանի եւ իր ընտանիքի անդամների խոսակցությանը, ասաց այդ խոսակցությունները եղել են տանը, խոսակցությունների ընթացքում հնչել են նաեւ հայհոյա անկներ, պարունակել են իր ընտանիքի անդամների անձնական կյանքին վերաբերող տվյալներ եւ խնդրում է դատարանից, որպեսզի դրանք չհրապարակվեն, հրապարակվեն դրմփակ, լրագրողները ներկա չլինեն։ Միջնորդությանը միացավ նաեւ պատասխանող կողմը, փաստաբաններից մեկը Էդուարդ Բաբայանի, ասաց հանրությունն այսօր ներխուժել է գրեթե ամենուր, գոնե այստեղ թույլ տվեք, որ հանրությունը ներկա չլինի։ Դատարանը բավարարեց այս միջնորդությունը, բայց ասաց, որ հետագա հարցաքննությունը Վիչեսլավ Հարությունովի կորոշի դատարանը, դա կլինի դռնփակ թե դռնբաց։ Նիստը, ինչպես արդեն նշեցի, հետաձգվեց, տեղափոխվեց ապրիլի, տեղափոխվեց ամսի 29-ին, բայց այդ նիստը նույնպես կլինի դռնփակ, որովհետև դեռ շարունակվելու են քննվել ապացույցների փուլը, դրանք իրենցից ենթադրում են գաղտնալսումները։ Հիշեցնեմ, որ падգամավոր Էդուարդ Բաբայանը, որը նաև ազգային ժողովի падգամավոր Գագիկ Ծառուկյանի թիկնազորի նախկին պետն էր, մեղադրվում է այն բանում, որ դիտավորյալ ծանր վնասվածքներ է հասցրել Հրաչյա Հարությունովին։ Դեռ 2018 թվականի հուլիսին Հարությունովը դիմել է Գագիկ Ծառուկյանին, ասելով, որ իր որդին մարզական ոլորտում մեծ հաջողություններ ունի, բայց չի հասկանում, թե ինչու նա այսօր հետախուզման փուլում է։ Ըստ Հարությունովի, նա ազատության հետ զրույցում պատմեց, որ այդ ցուցմունքները, որ Ծառուկյանը հանձնարարել է նախարարին զբաղվել այս գործով, եւ ասաց, որ ինքը չի բողոքել Էդուարդ Բաբայանը, իրեն չի հարված
ասել, իրեն չի ծեծել։ Ուշագրավ է այն, որ այստեղ ցուցմունք էր տալիս դատարանում նաև Օլիմպիական մարզահամալիրի ոստիկաններից մեկը, ով այդ օրը հերթապահություն է իրականացրել, նա նախնական ցուցմունքում ըստ դատախազի նշել է, որ այդ օրը Օլիմպիական համալիր միջոցառմանը ներկա է եղել Ծառուկյանի հետ, մտել է նաև Էդուարդ Բաբայանը, նրա թիկնապա, ինչպես նաև նշել ցուցմունքում, ցուցմունքը հրապարակվեց դատարանում, իսկ ահա այսօր հարցակնության ընթացքում նա ասում է, չի տեսել Էդուարդ Բաբայանին, հետո ասում է, չի հիշում Էդուարդ Բաբայանը ներկա եղել է թե ոչ, հարցակնվել են նաև բժիշկները, բժիշկներից մեկն ասաց, չի հիշում, ինքը թույլ է տվել, թե ոչ, որ իրավապահները վերակենդանացման բաժանմունքում գտնվող հիվանդից Վիչսլավ Հարությունովից հարցակնություն վերցնեն, հարցակնություն անցկացնեն նրա հետ, թե ոչ։ Հիմա կարող ենք լսել Էդուարդ Բաբայանի հարցազրույցից մի փոքրիկ հատված և Հրաչյա Հարությունովի։ Բաբայանն ասում է, այդ օրը ես սենյակում չեմ եղել, մարդ չեմ ծեծել, Հարությունովն էլ պնդում է, մեր հարաբերություններն ընտիր են, մեր մեջ որևէ մեկը կա, որ ուզում է սեփխրել։ Ես 100 անգամ ասեցի, ես չեմ մասնակցել ոչ ծեծ կրտուկի, ոչ չեմ եղել այդ սենյակում, ես Ծառուկյանի հետ բարձրացել եմ վերև, երկու հոգի ընդունելա Ծառուկյանը, մոտ մի ժամ է տևացել, թողե գնացինք, այդքան բան։ Իսկ մարդը հայո է էլ է Ծառուկյանին։ Չէ, այդպես բան չեղե, ինքը մոտեցել էր ինձ, Ծառուկյանն ասաց սենց հարցնում, ասաց մոտեց Ծառուկյանն, ասա իր տղու հետ կապած հարցը։ Այդ հարցն է, ոչ, այդպես բան չի ա լավ էլ հարգել եք, եւ ինչ ինչ շահուներ դժողը ի սկզբանե նման հայտարություններ անելով, որ նախ դուք Գագիկ Ծառուկյանն իրեն հարվածել, այնուհետև դուք։ Ես եմ ասել։ Դուժողը։ Դուժողից հարցրեք, ես շատ։ Դուժողից հարցը քննում, ես այդպես բաներ։ Պարոն Բաբայան, այ դուք եղել եք Ճգնազորի պետ, հա։ Դուք իրատեսական եք համարում, որ անձը կարող էր սայթակել, որի հետևանքով ծանր մարմնական վնասվածություն է։ Հարգի լրագրող, ես անվտանգության պետ լինելով, ես ոչ թե մարդուն ծեծում, եթե մարդուն վտանգ սպառնի, այդ ժամանակ կանխեմ, բայց ոչ թե ծեծեմ, ջարդեմ, գցեմ գետին, մի քանի անգամ եք հացով տամ, որ նշվում է։ Բաբան, դուք քանի տարի կամ դարձան դեպի աշխատել։ Մի 10 տարի։ 10 տարվա ընթացքում անկեղծ երբևէ մարդ ծեծել եք։ Ոչ։ Դուք կարա դուք բարձրացրել եք որևէ մեկի վրա։ Ես ընդհանրապես մարդ չեմ ծեծում, ասեմ ձեզ։ Բաբան, ճանաչել եք Վիչսլավ Հարությունովին։ Այո, ճանաչում եմ, ոչ։ Ինչ հանգամանքներով։ Դու ի՞նչ տրանսպորտմեն է բաքսորը այդ համանգա արդյունք։ Բանակի հարցով հաճախ է դիմել ինքը Ծառուկյանին։ Չէ, բանակի, չէ։ Հետախուզման։ Ինչ-որ, հա, ասում եմ, տենց ինչ-որ հետախուզում է բանը, տենց երեխեքը ստեն, տղեն Մոսկվայա, տենց չի կարող։ Ինչ ասել այդ օրը ծառուկ։ Դեպքից հետո հանդիպել եք դուժողին։ Խոսել, զրուցել եք, հանդիպել եք։ Դեպքից հետո մեր կու անգամ եղել է, որ տեսել եմ, հա, տեսել եմ, բայց ասենք նա ես ինչ խոսացեմ։ Բարեկամական։ Դե նորմալ է, ես ասենք Սլավիկի հետ կապած ոչ մի նա արժուն է, նորմալ է սա։ Հատուկ հնչական ծառայությանը, այդ ցուցմունքները դուք չեք տվել, որ ձեզ Էդուարդ Բաբայանը ծեծել է, հետո հրաժարվել եք դրանից։ Չի եղել։ Ես հատուկ քնչական ծառայությանը մի անգամ եմ ցուցմունք տվել, որտեղ որ ընդհանուր գործը հետ կապված, սաղ պատմել եմ ոնց է եղել։ Ոնց է եղել։ Պարոն Ծառուկյանն ու Էդուարդ Բաբայանը այնտեղ ֆիզիկապես չեն եղել։ Մեր մեջ ոչ մի վիճաբանություն չի եղել, մենք հարազատ մարդիկ ենք։ Իսկ եթե ուզում են մեր մեջ ինչ-որ մեկ ուզում է սեփ խփի կամ ինչ-որ ուզում է մեր մեջի հարաբերությունը փչացնի, հաստատ համոզված եղեք, որ դա իրենց մոտ չի։ Ո՞վ ես ձեզ։ Դե ով, ով որ է ցուցմունքը գրել ա։ Քննիչները։ Երևի չգիտեմ ով ա գրել, դատարանը կպարզի։ Դուք սայթակելով այդքան վնասված ո՞նց ստացաք։ Ես ոչ թե սայթակելով այդքան վնասված եմ ստացել, երևի դուք գործից դեղիակ չեք։ Ես սաղ գրել եմ ՀԿՑ-ում, եթե ձեզ պետքա կարող եք դուք իմ անձամ իմ ձեռքով գրած ցուցմունքը։ Դա ինչ մեզ հասու է այդ տեղը։ Դե ուրեմն սայթակել եմ, ընկել եմ միջև էլ էլ առավոտն էլ գլուխս ֆրացել էս։ Ուրիշ տեղ եմ ընկել, ասենք, բայց դա ոչ մի բան չի փոխում։ Ինչ կապ ունի իմ ընկնելը պարոն Բաբայանի կամ պարոն Ծառուկյանի հետ իմ վիճաբանությունը։ Վերջո ձեր որդու բանակի հարցը ո՞նց լուծվեց։ Իմ որդու բանակի հարցը, դե եթե պետքա գնա ծառայի հայրենիքին, ուրեմն պետքա գնա ծառայի, եթե ինչ-որ մի հիվանդության պատճառով կամ ինչ-որ իր սպորտի միջոցով հասնի առավելագույն ինչ-որ մի նվաճումների, երևի այդ ժամանակ չի գնա ծառայելու, կամ եթե հիվանդությունը
իրա հաստատվի իրեն երկու ոտերի մենիսկներն էլ օպերացիա արածա, կտրածա, ինքը ի վիճակի էլ չի, բայց դա այդ ամեն ինչը կարող են արդեն զինվորները, բժիշկները ասեն ինքը։ Իսկ ինչու էիք դիմել այդ դեպքում Ծառուկյանին բանակի հարցով? Ես բանակի հարցով չեմ դիմել պարոն Ծառուկյանին, ես ուղղակի ասել եմ, ասել եմ, որ երեխան ռոզիսկ են տվել, ինչի համար են ռոզիսկ տվել, իմ երեխան աշխարհի չեմպիոնն է, ինչի համար են ռոզիսկ տվել, ընդամենը այդ երկու մեր խոսակցությունը դրա մասին։ Ինչ ասաց նա? Ասաց կպարզենք, մինիստրին, սպորտի նախարարին տվեց ցուցմունքներ, որ անպայման այդ հարցով զբաղվեք, իմացեք քի է այդ մեր աշխարհի չեմպիոնին, ինչի համար են ռոզիսկ տվել։ Շատ ընտիր, շատ լավ, շատ նորմալ, ուղղակի իր ասենք ասածը իր մինիստր սպորտի մինիստրին կարգադրեց կամ խնդրեց, չգիտեմ արդեն այդ դեպքից հետո հանդիպել եք Էդուարդ Բաբայանին? Հա, ոչ, չենք հանդիպել։ Ինչպեսի ջերմ, նորմալ, նորմալ ընտիր հարաբերություն է մեր մեջ, ոչ մի խոչընդոտ չկա, մենք ոչ մեկս ոչ մեկին ասենք վիրավորած չենք, ոչ էլ վիրավորված ենք, սա նորմալ է։ Բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովը մարտի 18-ին որոշում է կայացրել ըստ որի պետական վերահսկողական ծառայության պետ Դավիթ Սանասարյանը թույլ է տվել հանրային ծառայության մասին օրենքի էթիկայի կանոնի խախտում մեջբերում եմ այն է իր գործունեությամբ չի նպաստել իր զբաղեցրած պաշտոնի և իր ներկայացրած մարմնի նկատմամբ վստահության և հարգանքի ձևավորմանը։ Մասնարապես ըստ հանձնաժողովի Երևանի պետական համալսարանում իրականացվող իսկ ուսումնասիրությունների առնչությամբ Սանասարյանի հրապարակային հայտարարությունները եւ գրառումը կարող են ընկալվել եւ մեկնաբանվել որպես կանխակալ վերաբերմունքի դրսեւորում եւ ուժի ցուցադրում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր կառավարության անդամներից բացատրություն է պահանջել, ինչպես է հնարավոր, որ 21-րդ դարում Հայաստանում պետական համակարգի աշխատողները 3 ամիս աշխատավարձ չստանան։ Խոսքն ըստ Փաշինյանի Արմատ լաբորատորիաների շուրջ 260 աշխատակիցների մասին է։ Վարչապետը տեղի ունեցածը որակել է աննորմալ երևույթ։ Հայաստանում Արմատ լաբորատորիաների շուրջ 260 խմբակավարներ, որոնք վարում են 350 խմբակներ, արդեն 3 ամիս է ինչ վարձատրություն չեն ստացել։ Ես ուզում եմ հասկանամ, սենց բան հնարավոր է 21-րդ դարում, որ Հայաստանում, որ մարդիկ պետական համակարգի աշխատողներ 3 ամիս աշխատավարձ չստանան, որ ով կարող է սա հետ կապված պարզաբանումներ տալ։ Խնդրեմ, պարոն Հարությունյան։ Պարոն վարչապետ, նախորդ տարիներին Արմատ լաբորատորիաների ծրագրերը ֆինանսավորել են ուղիղ ֆինանսարման դրամաշնորով, այս տարի ֆինանսարման ձևը փոխվել է մրցույթայինի, ուրեմն Արմատ լաբորատորիաների ծրագիրը իրականացնողները սրա հետ կապված առարկություն են հայտնել, ուրեմն փետրվարին այդ առարկությունը հայտնել են, մենք բանակցել ենք, նախագիծ ենք պատրաստել և ֆինանսների նախարարության հետ քննարկել ենք այդ հարցը, նախագիծը վաղը կոմիտեի նիստին քննարկվի, հաջորդ շաբաթ արդեն կընդունվի։ Բայց ոնց է արվում, այդ ամեն ինչը պարզ է, բայց մարդիկ 3 ամիս աշխատավարձ չեն ստացել։ Խոսքը չի վերաբերում պետական կազմակերպության աշխատողներին, խոսքը վերաբերում է հասարակական կազմակերպության կողմից կազմակերպվող ծառայության դիմաց վճարներին։ Պարզ է, եթե պետական բյուջեում այդ փողը դրված, այդ փողը կա, այսինքն պետությունը կարևորել է այդ ծառայության մատուցումը։ Հիմա 3 ամիս է, բայց այդ ծառայությունը մատուցվել է և մարդիկ իրենց վճարը չեն ստացել։ Սա աննորմալ երևույթ է։ Հիմա կարող ենք անունը դնենք մրցույթ, որ իրանք եկան, մենք ասցինք, հետո, բայց ոնց կարա սենց բան լինի։ Դամպես ոնց ես հնարավոր դառնում այսպիսի երևույթները։ Հիմա ասում ենք ֆինանսավորման ձևերը փոխել ենք, մենք ֆինանսավորման ձևը փոխում ենք, որ ավելի լավ լինի, թե ավելի վատ լինի։ Փոխում ենք, որ ավելի լավ լինի, չէ՞, մեր կանխավարկածը այդ չի, որ ավելի լավ լինի։ Հետևաբար հարց, ինչու ավելի վատ։ Եթե մեր կանխավարկածն ենա, որ պետք է մրցույթ լինի, որ մենք այդ ծախսի դիմաց ստանանք լավագույն ծառայությունը, շատ լավ, այսօր մարտի 21-ն է, ինչի՞ չի եղել այդ մրցույթը։ Նախկինում բավարար շապով քննարկում չի եղել և դրվել է քննարկման վերջին փուլերում և բավարար քննարկման ժամանակ չի եղել, դրա համար
որոշակի ռիսկեր են առաջացել։ Չկա այնպիսի խնդիր, որը կապված լինի բյուջեում ֆինանսական միջոցների անբավարարության հետ։ Այսինքն այս ինչ որ մենք քննարկում ենք, դրանք այդ օգտագործելու ճանապարհին է վերաբերում։ Բյուջեում ավելի քան բավարար միջոցներ կան, սահմանված կարգով ստանձված բոլոր պարտավորությունները այս ժամանակահատվածի համար ֆինանսավորելու նպատակով։ Խնդրեմ, պարոն Ալին։ Պարոն վարչապետ, ես առաջարկում եմ որպես լրացուցիչ հարցը ներառել հենց այսօրվա նիստի օրակարգում, որպիսի ևս մեկ շաբաթով չհետաձգենք մեր աշխատակազմի գործընկերներին, խնդրենք բաժանել նախագիծը, որպեսզի մի հատ էլի չքննարկված որոշում կհասնենք, չէ՞, հետո պարզվի դրա մեջ էլի մի կետ է եղել, որը մի հատ ուրիշտեղ մի հատ ուրիշ պրոբլեմ է ստեղծում։ Ոչ, 3 ամիս ժամանակ անցել, պետք է այդ ժամանակին այդ որոշումները քննարկել, կայացնել եւ ընթացք տալ։ Դե էլ ամեն ինչ վերջին ռոպեին անելու սովորությունից էլ պետք է հրաժարվել, պետք է հստակ իմանալ ինչ աշխատանքա պլանավորվում, ինչ է պետք անել առաջիկա մի ամսվա մեջ, երկու ամսվա մեջ, երեք ամսվա մեջ եւ տենց գնալ առաջ, ոչ թե ասենք վարչապետ նամակ ստանա, գա ասես, ինչ ասեն, լավ, բերեք այն որոշումը, հանեք սեղանի ոտի տակից, բերեք դրեք նիստում քննարկեք։ Պարոն վարչապետ, ես համոզված եմ ուղղակի, որ հենց նիստում կքննարկվեն եւ բոլոր խնդիրները։ Ոչ, համաձայն չեմ, քննարկեք, նորմալ ժամանակ կայացրեք եւ ուրիշ որևէ գերատեսչության հետ կապված այսպիսի դեպք ես չունենամ ընդհանրապես։ Պլանավորեք ժամանակին, արեք բոլոր գործերը ժամանակին, ոչ թե վերջին պահին եկեք, լավ, բերեք բան, որ սենց աղմուկ բարձացավ, եկեք կայացնենք այդ որոշումը, այդ աղմուկը համարեք, որ միշտ բարձացած է։ Կառավարության անդամներն այսօր անդրադարձել են նաև լոմբարդների տարեկան տուրքը բարձրացնելու կառավարության առաջարկին, որն առաջ է բերել գրավատների աշխատակիցների դժգոհությունը։ Մինչդեռ կենտրոնական բանկի նախագահ Արթուր Ջավադյանը շեշտել է, թե գրավատներն այսօր հսկայական տոկոսներով վարկեր են տրամադրում քաղաքացիներին, սակայն ի տարբերություն բանկերի ավելի քիչ հարկեր են վճարում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանին զարմացրել է այն տեղեկությունը, որ Հայաստանում 100%-անոց վարկեր կան։ Միջդեռ փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը չի համաձայնել կենտրոնական բանկի նախագահի դիտարկումների հետ, պնդելով, թե պետք չի այդ շուկայի նկատմամբ շատ միջամտություններ անել, եթե գրավատունը 50%-անոց վարկ է տալիս գյուղացուն, դա վաշխառություն չէ։ Այսօր 129 լոմբարդ անցյալ տարի 140 միլիոն հարկ ա տվել, 17 բանկ նախորդ տարի 49 միլիարդ ա հարկ տվել, եթե որ պատկերացնենք հարկ վճարել, պատկերացնում եք մոտավորապես ամեն լոմբարդ նախորդ տարի, ու այս վերջերս շատ են հասարակական մեծ քննարկումներ են գնում դրա վերաբերյալ, ու բոլորը ասում են պետք է պաշտպանել միջին եւ փոքր բիզնեսի շահերը։ Դրա միջին եւ փոքր բիզնեսը որն է, ֆինանսական կառույցը չի կարող լինել միջին եւ փոքր բիզնես։ Եթե տենց է, բանկերն է պետք համարենք միջին եւ փոքր բիզնես, բայց ասեմ 17 բանկ բյուջե վճարել պետական նախորդ 18 թվին 49 միլիարդ դրամ հարկ, իսկ 129 լոմբարդը վճարել են 8%-ներով աշխատելով բարձր, ես վստահացնում եմ ձեզ, որ ընդեղ չկա 24%-անոց վարկ, ընդեղ բոլոր վարկերը 50, 60, 70, 80, երևի… Ինչ, 80 ինչ? 80%։ 80%-ով վարկ? 100, 120… ու վճարել են բյուջե, 129 կազմակերպությունը վճարել է ընդամենը… Հայաստանում 100%-ով վարկ կա։ Հայաստանում ինձ թվում է դրանից ավել տոկոս։ Դե բա հիմա չնակ, հիմա տեսեք ինչից ինչ ստացվեց։ Բա մենք չենք հարցնում մեր գործընկերներին, ովքեր այս ընթացքում լոմբարդների հետ կապված շատ ակտիվ քննարկումներ կան, չէ՞։ Բայց հարցերը մենք քննարկումների ընթացքում չենք բարձացնում։ Մամուլի վերաբերյալ տեղեկանքները ստանում եմ, այնպես տպավորություն ա, որ կառավարությունը ընկել ա խեղճ ու կրակ լոմբարդների հետևից եւ ուզում ա փոքր եւ միջին բիզնեսը, փաստորեն գյուղացիները, երբ որ 50%-անոց վարկերի մասին խոսում են, այսինքն մեծ հավանականությամբ խոսում են լոմբարդների մասին, հա։ Այո, կան վարկատեսակներ, որոնք ինտեգրալ այդ տիպի եկամտաբերություններ են, որտեղ եթե վարկը ինչքան փոքր է լինում, այդքան այդ կոմիսիոն վճարի էֆեկտը տենց է։ Այո, լոմբարդների մասով մենք մոտավորապես 60 անգամ ուզում ենք ավելի բարձր լիցենզավորման դուրս սահմանել, ու կա պրոբլեմ, բայց այնուամենայնիվ այդ բոլոր պրոբլեմները պետք է լուծել, պետք է զբաղվել, պետք է ճիշտ հարկել,
բայց նաև շուկային շատ չփորձենք միջամտենք, որովհետև իմ համար ես վստահ եմ, որ դուք գնացել եք գյուղ, տեսել եք, որ մեկը հեռուստացույց է առել ապառիկով, որի տոկոսադրույքը կարող է ավելի լինի 50%, բայց ես դրա մեջ էլ շատ վատ բան չեմ տեսնում, որովհետև թող չառներ, կամ թող գնար ավելի լավ տեղից վարկ վերցներ։ Այսինքն շատ միակողմանի չնայենք, էլի սա աշխարհություն չի, սա շուկա է։ Հիմա եթե այդ մարդը ունի վատ վարկային պատմություն, անընդհատ ուշացրել է, չգիտեմ ինչ արե, այո, ինչի ոչ, իր վարկը պետք է լինի 50%, իսկ ինչու ոչ։ Եթե չէ, եթե ինքը լավն է, եթե իր վարկային պատմությունը ճիշտ է, եթե իր գնումը ճիշտ ժամանակին է, ճիշտ թող գնա բանկից վերցնի վարկ 10%-ով առնի։ Այս ֆինանսական հարաբերություններում ամենակարևոր արձանագրում, եւ ոչ միայն ֆինանսական հարաբերություններում, բոլոր հարաբերություններում ամենակարևոր արձանագրումը հետևյալն է, որ ամեն մարդ ի վերջո ինքն է պատասխանատու իր գործունեության հետևանքների մասին։ Սա կարծում եմ այն գիտակցական ամենակարևոր փոփոխություններից մեկն է, որ մենք պետք է ունենանք։ Մեզնից յուրաքանչյուրը անձամբ ինքն է պատասխանատու իր որևէ գործողության եւ դրա հետևանքների մասին։ Սա չի նշանակում, որ կառավարությունը ասում է, որտեղ էս մեկնաբանությունը անդադար կա, որ կառավարությունը քաղաքացիներին մենակ է թողնում։ Ոչ, կառավարությունը ուզում է քաղաքացիների հետ այս յուրաքանչյուրը ունենա, որպեսզի մենք իրար համար հնարավորինս քիչ վատ իրավիճակներ ստեղծենք, հետո մեկս մյուսի վրա գցենք, թե ով է այդ իրավիճակի պատասխանատու։ Եվ այժմ կառավարության նիստից հետո լրագրողների հարցերին է պատասխանում պետական վերահսկողական ծառայության ղեկավար Դավիթ Սանասարյանը։ Ձեզ առաջարկում եմ հետևել հարց ու պատասխանին, իսկ մենք կհանդիպենք ժամը 14-ին նոր տեղեկատվությամբ։